Ես էլ իմ քավորը, հիմա կլուծի սա հարցերը։ Չէ դավո, արի դու լուծի։ Արա ես երեխեն կարքին երեխա է, քեզնից էլ լավ տղա է, ասեմ, զգուշ եղի արտահայտություններիդ մեջ։ Եղավ։ Դավո, քիչ խոսա։ Ապրես Ֆրիկ ջան, պապան ցավը տանի, լավ արեցիր, որ ես գորացին բերման ես ենթարկել, հիմա բան արեք, դու Դավոյի հետ գնացեք, ես Ֆիլիպի հետ իմ հարցերը կլուծեմ։ Կարող ա ուզում ես մենք էլ մնանք քեզ օգնենք։ Չէ, ցավը տանեմ, դու գնա, որ նեղն են գնեմ, անպայման կզանգեմ քեզ, հեռախոսը մոտդ ա, չէ։ Հա։ Դե Դավոյ, գնացեք։ Ֆրիկ, չես ուզում քերու դրաժեշտը կարող էլ չհանդիպենք։ Լավ, այտենց մի հուզվի, Ֆիլիպ, կհանդիպեք, նորմալ ա։ Ի գիտություն քեզ կորածեն են մարդիկ, որոք ընկնում են քո ձեռքը ու քո դաստիարակությունն են ստանում։ Այդպես մի մատ երեխա է, բայց վախենում եմ, որ կործանվի, քանի որ կործանիկ նա։ Դու քեզ նայի, Ֆիլիպ, ես երեխեն համ քեզնից դուխով ա, համ քեզնից ավելի իրախոսքի տերն ա, համ էլ քեզպես թռած չի։ Հարգարժանս, ես զբաղված էի իմ անձնական գործերով, հեռախոսս էլ անջատել էի, իսկ եթե ես թռած լինեի, ապա քո Ֆրիկը ինձ երբեք չէր գտնի, և դու էլ հիմա իմ դիմաց նստած չէիր լինի, եթե ես դա չուզեի։ Մնում ա մի հատ էլ ասես, որ այն պահին հուզված է իրա, որ Յուրիկին բաժնետոմսերդ պիտի վաճառեիր, նման բան չի կարող լինել։ Հիմա մնում ա մենակ մի բան, որ մենք ախպերավարի իրար ձեռք սեղմենք։ Այո, մենք էլի եղբայրներ ենք, մենք կարող ենք նույնիսկ հրաժեշտի պահին գրկախառնվել։ Ես քեզ նանգներից լավ-լավ նվերներ կուղարկեմ, բայց բաժնետոմսերս վաճառում եմ Յուրին։ Դու դա չես կարող անել, Ֆիլիպ։ Ինչի չեմ կարող, դրանք իմն են։ Բայց չէ որ այդ բաժնետոմսերը դու ինձ պիտի վաճառեիր, Ֆիլիպ, ես արդեն բանկից գումարը հանել եմ։ Իսկ Յուրիկը պատրաստ է կրկնակի վճարել։ Հնարավոր չի, Յուրին նման բան չի անի, ես Յուրիկին լավ եմ ճանաչում, Յուրիկը տողում է իր կապեկի վրա, Յուրիկը լավ գիտի իր փողի կինը։ Դու հին մարդ ես, կարպիչ, քո մեթոդներն էլ են հին։ Ֆիլիպ, եթե դու բաժնետոմսերդ վաճառես Յուրիկին, Յուրիկը դառնում է գլխավոր բաժնետեր։ Այ դա արդեն ձեր երկուսի խնդիրն ա, ես ընդամենը իմ փողի տերն եմ։ Ժողովրդական լեզվով ասած, ես վերցնում եմ իմ եղն ու բրինձը ու ճամփա ընկնում։ Յուրիկը քո քթից բերելու ա, Ֆիլիպ, Յուրիկը չի կարող ինձ պատժել, իսկ ես հենց եմ պես թողնել։ Կարպիչ, մենք դեռ կհանդիպենք, կամ նահանգներում, կամ էստեղ, կամ էլ ընտեղ երկնային արքայությունում։ Դիտավորյալ է, Շիանո, Ֆիլիպ։ Յուրաքանչյուրն իր բարօրության մասին ա մտածում, ինչպես որ դու ես միշտ արել։ Դու միշտ ոտնահարել ես քեզ շրջապատող մարդկանց իրավունքները, իմ թմբլիկ բարեկամ։ Լավ, կարմիչ, թող քո ուզածով լինի, առանց գրկախառնությունների։ Ես գիտեմ քո սիրտի ինչքան ա փափուկ և այս հրաժեշտի պահերը քոնը չեն։ Սավարեժեր, այս ոչինչ, ոչինչ, Ֆիլիպ, ես զգում եմ, ուսը չես մարսել, կտիցը կբերեմ։